Ռազմական հերթատեսյան եթերում լուրեր լատվականն է բարև ձեզ։ Նախագահ Սերժ Սարգսյանի համոզմամբ Գալուստ Սահակյանը կարող է օգուտ բերել ազգային ժողովին, ստանձնելով խորհրդանի խոսնակի պաշտոնը։ Համարում եմ, որ դա ճիշտ որոշում է, արդարացի որոշում է, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ Գալուստ Սահակյանը մեր կուսակցության հնագույն անդամներից է, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Գալուստ Սահակյանը խորհրդարանական աշխատանքի փորձ ունի, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ տևական ժամանակ ղեկավարում է ազգային ժողովը մեր խմբակցությունը, ես վստահ եմ, որ Գալուստ Սահակյանը կարող է լինել ազգային ժողովի նախագահ և օգուտ բերել և ազգային ժողովին, և մեր երկրին ու նաև մեր կուսակցությանը։ Նախ և առաջ թույլ տվեք շնորհակալություն հայտնեմ Հանրապետության նախագահից վստահության համար և նաև շնորհակալ եմ բոլորից այդ սատարման համար։ Կարծում եմ, սա լուրջ պատասխանատու պաշտոն է և գիտակցում եմ, որ պիտի կարողանամ իմ գործընկերների հետ համատեղ այն վստահությունը, որը տրվում է ինձ, միջև վերջ ապացուցելի դարձնել։ Վստահաբար ասում եմ, որ երբեք իմ պատճառով որևէ մեկդ չէ կամաչի։ Շնորհակալություն։ Իսկ ահավարչապետ Հովիկ Աբրահամյանը ֆինանսների նախարարության աշխատակազմին է ներկայացրել նորանշանակ նախարար Գագիկ Խաչատրյանին։ Պարոն Խաչատրյանը բոլորը ճանաչում են, և ես համոզված եմ, որ պարոն Խաչատրյանի գիտելիքները փորձը կնպաստի, որպեսզի մենք շարունակենք այն բարեփոխումները, ռեֆորմները, որ իրականացնում ենք, և փորձենք լուրջ կառուցվածքային փոփոխություններ կատարել այս համակարգում։ Շնորհավոր եմ պարոն Խաչատրյանին և ցանկանում եմ հնարավոր հաջողություններ։ Անվարչապետ, առաջի հերթին շնորհակալություն եմ ուզում հայտնել Հանրապետության նախագահային վստահության համար, որ հնարավորություն ձեռնեց ինձ նաև ծառայել իմ հայրենիքին։ Շնորհակալություն եմ ուզում նաև ձեզ նույնպես հայտնել բոլորային համատեղ աշխատանքի համար, որովհետև մենք որպես մեկ թիմ մշտապես աշխատել ենք, և ես միշտ պատրաստ եմ այդ թիմի շրջանակներում շարունակել աշխատել։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել նաև ֆինանսների նախարարության կոլեկտիվին, կոլեկտիվը շատ լավ, բարձր մասնագիտական պատրաստվածություն ունեցող փորձառու կոլեկտիվ է, և նաև ցանկանում եմ պարոն Խաչատրյանին հաջողություն, և պատրաստակամ եմ մշտապես լինել օգտակար նաև ֆինանսների նախարարության։ Շնորհակալություն մեծագույն պարոն վարչապետ, ես նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Սարգսյանին երկարատև համատեղ աշխատանքի համար, մենք բազմաթիվ ծանր ճանապարհ ենք անցել և հարցերի լուծումներ կտել, և մեծագույն պարոն վարչապետ, շնորհակալություն ձեզ և Հանրապետության նախագահին բարձր վստահության համար։ Ես կարծում եմ, որ համակարգում աշխատողները և այսօր դալիչում հավաքվածները լավ դիտակցում են այս կառույցի դժվարությունները, բարդությունները, և ես հուսով եմ, որ մենք ձեզ ուշլախապ չենք անի և խնդիրները կլուծենք, բարեփոխումներ այն ծրագիրը, որ մենք նախատեսել ենք, կտանենք առաջ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հայտնել պարոն Սարգսյանին, շնորհավոր եմ պարոն Խաչատրյանին, և ես համոզված եմ, այստեղ նստած շատ-շատ մարդկանց ես ճանաչում եմ անձամբ, շփվել եմ, և համոզված եմ, որ պրոֆեսիոնալ թիմ է, և նաև այն խնդիրները, որ դրված են նորանշանակ նախարարի առջև, ձեր օգնությամբ, ձեր աջակցությամբ իրականացնել։ Այնպես որ լուրջ մարտահրավերներ ունենք, և ես համոզված եմ, որ մենք բոլորս միասին հաղթահարելու ենք։ Ձեզանից յուրաքանչյուրիցս շատ բան է կախված, և խնդրում եմ, որ դորում եմ, որ բոլորի լուրջ մոտեցումները կօգնեն մեր խնդիրները լուծել, որոնք առկա են մեր առջև դրված են։ Լուրերի այս հատվածում անդրադառնանք Սևանի ճակատագրին։ ՍՈՍ Սևան կազմակերպությունը այսօր ազգային ժողովի դիմաց հանդես եկավ բողոքի ակցիայով, սակայն մինչ այդ անդրադառնանք նույն կազմակերպության կողմից կազմակերպած Սևան քաղաքում բողոքի երթին, որը տեղի ունեցավ ապրիլի 25-ին։
Սոս Սևան նախաձեռնող խումբը ապրիլի 25-ին Սևանում անցկացրեց նախազգուշական բողոքի քայլերթ, նվիրված Սևանը լճի փրկությանը։ Քայլերթին մասնակցում էին Հայաստանի համահայկական բնապահպանական ճակատի, էկոլոգիական հասարակական դաշինքի ներկայացուցիչներ, Սևանցի մտավորականներ եւ քաղաքացիներ։ Սևանի վերաբերյալ որոշումները տենց հապճը պետք չի ընդունել եւ պատշաճ կեր պետք է հանրությանը իրազեկ պահել, ոչ թե մի քանի հոգով հավաքվեն ինչ-որ մի տեղ կյունարգել հարցած, սա հանրության խնդիրն է։ Չավրեն է, որ հետ քան ժույոտանում են այդ ընդարդը ողոքելու, հետ ջուրը գնում է, լծում է, արաքս։ Կազմակերպիչների ու մասնակիցների նպատակն էր իրազեկել սևանցիներին ազգային ժողովում ներկայացված կառավարության երկու օրինագծերի վտանգների ու բացասական հետևանքների մասին։ Արարատյան դաշտի ջրային պաշարների ճիշտ կառավարման դեպքում Սևանավիճից օրենքով սահմանված 170 խորանարդ միլիոն խորանարդ մետր լրիվ բավարար է, սա գիտնականորեն ապացուցված փաստ է։ Երկյուղացիները Արարատյան դաշտի, նրանք կարիք չունեն։ Հիշեցնենք, որ ազգային ժողովի հաստատմանն է ներկայացվել Սևանալճի էկոհամակարգի վերականգնման, պահպանման, վերարտադրման եւ օգտագործման միջոցառումների տարեկան եւ համալիր ծրագրերը հաստատելու մասին ՀՀ օրենքում լրացումներ կատարելու օրինագիծը, որով նախատեսվում է 5 տարի ժամանակով տարեկան 170 միլիոն խորանարդ մետրի փոխարեն 240 միլիոն խորանարդ մետր ջուր բաց թողնել։ Ազգային ժողովի հաստատման ներկայացված կառավարության երկրորդ ծրագիրը Սևանալճում իշխանի պաշարների վերականգնման եւ ծկնաբուծության զարգացման համալիր ծրագիրն է, որով նախատեսվում է Սևանալճում ցանցավանդակային եղանակով մինչև 2023 թվականը տարեկան 50,000 տոննա իշխան բուծել։ Միջնորդ բնապահպանները պնդում են, որ 5 տարվա ընթացքում ջրբաստողումների քանակը կավելանա 40%-ով, լճի մակարդակը կիջնի, ինչն էլ Սևանալիճը կտանի ճահճացման։ Հատկապես Սևանի ավազանի ազգաբնակչության համար Սևանալիճը ինչ կարևոր կենսական նշանակություն է ունեցել այս տարիների ընթացքում, եւ թեև շատ սահմանաչափերը ձկան, ուրեմն որսի չեն հետևել մարմինները վերահսկողական, եւ ճիշտ է, մեր ձկնորսները չափից դուրս շատ են ձուկ որսացել, բայց այդ դրա միջոցով են ապրել։ Ոչ մի ավազանի բնակիչ իրավունք չի ունենալու այլևս այս ծրագրի պատճառով որևէ ձկնորսական կարգ նույնիսկ նետել Սևանալի։ Այսինքն իրենք բացարձակապես մոնոպոլիզացնում են, դարձնում են իրենց ձեռքի սեփական, ձկնաբուծական, այսպես ասած, գյոլը։ Քայլերթի մեկնարկը տրվեց Սևանի Վլադիմիր Կարապետյանի անվան հրապարակից։ Մասնակիցները վանկարկում էին. Միացեք, երթի, միացեք, կանաչ, մաքուր, Հայաստան, Հերու, Սևանից, Հերու, Սևանից։ Մասնակիցները Սևանի կենտրոնական փողոցով շարժվեցին դեպի Սևան Ռազդան ջրանցք, մարդաշատ վայրերում կանգ էին առնում եւ մարդկանց իրազեկում քայլերթի անցկացման նպատակի մասին։ Երբ Նիկոլայ Դրազդովի հիացական խոսքերն ենք հիշում եւ մյուսների Սևանալճի մասին ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանկում ընդգրկելու վերաբերյալ, ոչ մի արձագանք, իսկ որ պետք է տարբեր խափեություններով ցամաքեցնեն Սևանը, Սևանը դարձնեն անապատ, դա անընդհատ տարփողվում է տարբեր հեռուստականալներով եւ թերթերի միջոցով։ Բողոքի ակցիայի մասնակիցների նախավերջին կանգառը Սևանի քաղաքապետարանն էր։ Նրանք քաղաքապետին կոչարեցին միանալ իրենց պայքարին։ Քաղաքապետարանի վարչական շենքի մոտից նրանք քայլեցին դեպի Սևան Ռազդան կասկած, սակայն թույլտվություն չունենալու պատճառով քայլերթի մասնակիցները շարժվեցին դեպի Ռազդան գետի սկզբնամաս, որտեղից էլ բաց է թողնվում ջուրը դեպի Արարատյան դաշտավայր։ Իսկ այժմ անդրադառնանք ՍՈՍ Սևան նախաձեռնության կողմից կազմակերպած այսօրվա բողոքի ակցիային։ Այսօր առավոտյան ազգային ժողովի դիմաց ՍՈՍ Սևան նախաձեռնությունը բողոքի ակցիա իրականացրեց, կոչանելով ազգային ժողովի падգամավորներին դեմ քվյարկել Սևանալճի էկոհամակարգի վերականգնման, պահպանման, վերարտադրման եւ օգտագործման միջոցառումների տարեկան համալիր ծրագրերը հաստատելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ կատարելու մասին օրինագծին։ Նախագծով նախատեսվում է Սևանից տարեկան 40% ջուր բաց թողնել։ Այսօրվա ակցիայի մասնակիցները բողոքում էին նաեւ Սևան Լճում տարեկան 50,000 տոննա ձուկ աճեցնելու ծրագրի դեմ։ Մեր մասնագետները, լուրջ գործագետները 46 էջանոց հիտական հիմնավորում են բերել, թե ինչ վիճակում է Սևանալճի Կալուգեն եւ ինչու չի կարելի այդ լճում զարգացնել ձկնաբուծությունը եւ
ջրի մակարդակը իջացնել, նման ձկնաբուծությունը ինչպեսին իրենք են պատրաստվում անել։ Սա է խնդիրը։ Մենք ձկնաբուծություն, գիտեք ոնց ենք պատկերացնում։ Մենք պատկերացնում ենք, որ ուրիշ տեղ ձուկը պետք է սարքեն որոշակի մալոք եւ բերեն այդ մալոկներ ինչ որ մի վիճակում բաց թողեն Սևանից։ Համահայկական բնապահպանական ճակատ նախաձեռնության անդամ Լևոն Գալստյանն էլ նշեց, որ Սևանի ջրի բաստողման նախագիծը ձեռնտու է մի քանի օլիգարխների։ 5 տարի շարունակ է ոչ թե ինչ-որ կոնկրետ խնդիր լուծման արձան, 5 տարի մեզ պետք է, որ Սևանի մակարդակը չբարձան ընդհանրապես։ Մեզ չէ, այսինքն որոշ մարդկանց պետք է, էլի ասեցի, մեկ է ձկնաբուծարանները եւ այդ բանը խնդիրը, մյուսը նաեւ ապամես տարածքների որոշակի օբյեկտներ, որոնք որ այդ բարձրանալու հետևանքով արդեն կմնան ջրի տակ, իսկ իրենց ձեր չտարեն։ Տարածքային կառավարման նախարարությունն այս տարի հանդես է գալու տարածքների խոշորացման պիլոտային ծրագրի նախաձեռնությամբ։ Առաջին փուլում ընդգրկվել են 4 համայնքներ՝ Տաթև, Ջերմուկ, Ծաղկաձոր և Դիլիջան։ Նշված 4 համայնքները պատահական չեն ընտրվել, քանի որ հանդիսանում են տուրիստական կենտրոններ։ Ծրագիրն հավանաբար կիրագործվի մայիս ամսից, իրականացվելու են և պետական ծրագրեր, և մասնավոր ներդրումներ, որով էլ հնարավորություն կտրվի իրագործել համատեղ կյանքի ռեֆորմը։ Վայոցդորի մարզպետ Էդգար Ղազարյանը համայնքների խոշորացման ծրագիրը խիստ արդիական և պահանջված է համարում, սակայն մեծ հետաքրքրությամբ մարզպետը չբացառեց պիլոտային ծրագրի վտանգավոր ռիսկերը։ Մարդկանց մոտ կա մտավախություն, որ համայնքների խոշորացումը կարող է պատճառ հանդիսանալ փոքր համայնքների թուլացման, քայքայման, ներքին միգրացիայի, կարող է պատճառ հանդիսանալ ռեսուրսների ոչ լիարժեք եւ համաչափ օգտագործման տվյալ տարածքում, կապված այն բանից, թե ով կընտրվի համայնքի ղեկավարը, որ համայնքը կներկայացնի ընտրված համայնքի ղեկավարը, եւ ես կարծում եմ, որ մենք արժի որ ժամանակի փորձությամբ համոզվենք, որ տեսնենք այն խնդիրները, թերությունները, որոնք գոյություն ունեն, եւ ոնց որ հենց այդ ճանապարհն էլ ընտրել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Թե ինչ ժամանակացույցով է նախատեսված իրագործել պիլոտային ծրագիրը, մարզպետի խոսքերով այնքան էլ հստակ չէ։ Միայն կարծում է, որ ժամկետների հարցում շտապելու կարիք չունեն, քանի որ սա այն ռեֆորմն է, որը պահանջում է հաստատուն որոշումներ։ Ես կարծում եմ, որ ավելի լավ է մենք ժամանակի մեջ մի քիչ ուշացնենք, բայց ընդունենք ճիշտ որոշումներ, որովհետև այս ռեֆորմի թիվը ստատեսական արդյունավետության և տեղական ինքնակառավարման մարմինների կարողությունների ամրապնդման իր մեջ նաև որոշակի ռիսկեր ունի, կապված հասարակական ընկալումների հետ։ Այս պայմաններությամբ քննարկվում է մի քանի համայնքներում որպես պիլոտային ծրագրերի իրականացում խոշորացում, ընդ որում ոչ մեծ ընդգրկումով, այսինքն ոչ մեծ թվականակով համայնքների ընդգրկումով, այնուհետև մենք կգնահատենք այդ ռիսկերը, կկշռենք դրանք, հասկանանք դրանց հետևանքները, դրական կողմերը, եւ նաեւ կարծում եմ, որ դա օգտակար կլինի մյուս համայնքի բնակիչների համար, որպեսզի նրանք այդ համայնքները օրինակով տեսնեն, ինչքանով էին հիմնավոր իրենց կասկածները, իրենց դժգոհությունները, եւ նաեւ մենք էլ կտեսնենք թերությունները, առավելությունները, եւ աստիճանաբար կգնանք առաջ։ Նշենք, որ այսօր ազգային ժողովում տեղի ունեցած նիստի ժամանակ ՕԵԿ-ն իրեն հայտարարեց ընդդիմադիր։ Ազգային ժողովն այսօր սկսեց 5-րդ գումարման 5-րդ նստաշրջանի քարորյան, որը վարում էր ԱԺ փոխնախագահ Էդվարդ Շարմազանովը։ Օրնաձերքիր խմբակցության ղեկավար Հեղինե Բիշարյանը նշեց, թե ըստ ԱԺ կանոնակարգի համապատասխան օրենքի ՕԵԿ-ն հայտարարում է, որ այսուհետ ընդդիմադիր խմբակցություն է։ Եվ վերջում եղանակի մասին։ Ապրիլի 30-ին եւ մայիսի 1-ին Հանրապետության տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Իսկ ահա ապրիլի 29-ին եւ մայիսի 2-ին Հանրապետությունում երեկոյան ժամերին հնարավոր է կարճատև անձրև։ Այսքանն էր այսօրվա լրահոսը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, առաջարկում մեր հաղորդումներին հետևել ինտերնետային հեռարձակմամբ, այցելով www.azdantv.com.kh։ Մեր լրավակ հեռախոսահամարն է 0223 202 92 ցտեսություն։